Կորեայի Հանրապետություն կատարած աշխատանքային այսի շրջանակում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը սեպտեմբերի 9-ին մասնակցել է պատասխանատու արհեստական բանականություն ռազմական տիրույթում գագաթնաժողովի բացման արարողությանը։ Միջոցառումը կազմակերպել են Կորեայի Հանրապետության, Նիդերլանդների, Միացյալ Թագավորության, Սինգապուրի և Քենիայի պաշտպանության ու արտաքին գործերի նախարարությունները, որոնց նպատակը միջազգային մեխանիզմների նախաձեռնումն է վերահսկելու արհեստական բանականության կիրառումը ռազմական տեխնոլոգիաներում և մարտական գործողությունների վարման ընթացքում։ Կորեայի Հանրապետություն կատարած աշխատանքային այցի շրջանակում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը սեպտեմբերի 10-ին մասնակցել է նախարարական աշխատանքային ճաշին և քննարկումներին։ Քննարկվել են գագաթնաժողովի թեմային արհեստական բանականության ռազմական նշանակությամբ պատասխանատու կիրառման հրախուսման առնչվող հարցեր։ Մի շարք գործընկերների Կորեայի Հանրապետության Պաշտպանության նախարար Շին Վոնսիկի, Կորեայի Հանրապետության արտաքին գործերի նախարար Չոտ Խեյոլի, Սինգապուրի Պաշտպանության նախարար Ենգ Հենգի, Ֆինլանդիայի պաշտպանության նախարար Անտի Հակկաննենի ու միջոցառմանը մասնակցող փորձագիտական շրջանակի հետ քննարկվել են նաև միջազգային և տարածաշրջանային անվտանգության մարտահրավերներին ու երկկողմ և բազմակողմ հարաբերությունների զարգացման առնչվող հարցեր։